Trump, Bonhoeffer-ն ասան։ Ահա, ապրես։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ողջույն։ Ահա, հակիրտ։ Առաջինը։ Ինչից ելնելով գրագրվեց օպերացիա կալցիո։ Պետք է ուսումնասիրել, ինչու առաջինը տևեց մեկ տարի, երկրորդը որ սկսեց կալցիո օպերացիայի իրողությունը։ Այդ ամբողջ ուսումնասիրելուց հետո նոր կնստենք զրուցելու ու մեր հետագա քայլերը ուսումնասիրելու։ Հետո լսելով նախկին ելույթ ունեցողներին մի բան կարեմ խորհուրդ տալ։ Մենք չպետք է ուսումնասիրենք, եթե հավաքվել ենք զրուցելու, չպետք է ուսումնասիրենք այլ պետությունների ճակատագիրը, թե ինչ կդառնան, ինչ կլինի, դա մեզ հետաքրքիր չի։ Այսքանը, հակիր, որից հետո կհանդիպենք ու զրուցանանք։ Շնորհակալություն։